թոփ 3 աշակերտներ, որ յուրաքանչյուրից դասարանում եղել են, ու նրանք եղել են այդ համն ու հոտը։ Գնացինք։ Երրորդ տեղում գիտեք ով է։ Դասարանի այն մի հատ ավագի տեսակ կա, այն որ սենց ամեն ինչ լուծում է այս աղջիկը։ Աղջիկ է, ինքը տղա չի լինում երբեք։ Ինքը ոնց որ ամբողջ դպրոցից տեղյակ է։ Ինքը գիտի, ասենք, 5-ի B-ում ինչ ա եղել, չնայած որ ինքը 12-ի A-ից է։ Ու ինքը բոլոր ծնողներին գիտի։ Ոնց։ Երկրորդ տեղում այն 2-3 ընկերն են, որ դասը համով հոտով խանգարում են։ Այն որ այ դե խանգարում են, չարություն են անում, բլթցնում են, լկտիանում են, բայց միևնույն է, նույնիսկ ուսուցիչը այդ պահին կարծես թե չի կարողանում սաստել այդ ծավսակներին։ Եվ առաջին տեղում, առանց կասկածների, երկու ընկերն են, որ ամենավերջում են միշտ նստում դասարանի, ահա որ շատ ծիծաղում են բոլորի վրա, հաց են ուտում դասի ժամանակ, ամեն ինչ անում են, բայց գիտեք որն է ամենակարևորը, որ երկուսն էլ ահա որ լավ են սովորում։ Չգիտես ոնց, բայց լավ են սովորում։ Իսկ դուք կոմենտներում գրեք, թե ըստ ձեզ ով եմ եղել ես այս երեքից և թե ով եք եղել դուք։ Bye bye։